Այսօրվա միջոցառումը շատ լավ անցավ, ինձ տպավորեցին, որ ձմեր պապիկը եկավ, ես շատ ուրախացա, քանի որ նա մեզ համար բերել էր նվերներ, եւ շատ լավ անցավ, նրանք մեզ ուրախացրեցին։ Այսօր ինձ համար ամենալավ օր էր, որ ձմեր պապին եկավ, էլֆներ եկան, մեզ ուրախացրին, մեզ նվերներ տվին եւ շնորհակալ ենք ձմեր պապիկից։ Թող այս նոր տարին լինի մեր 2022-ը լինի խաղաղություն, մեր ժողովուրդն էլ լավ ապրեն։ Այսօրվա միջոցառումից ինձ դուր եկավ, որ հիշում է սահմանամերձ գյուղի երեխաներին նվերները բաժանում, որպեսզի նրանք էլ լարված իրավիճակից փորձեն ծրվեն, թեկուզ նվերների միջոցով։ Ամբողջ երկրի բոլորը ուրախ լինի ու բոլոր մայրերը պետք չտխրեն։ Thank you.
միջոցառումը շատ հիանալի էր, բոլոր երեխաները ուրախ են եւ ես նույնպես տպավորվեցի։ Ինձ շատ դուր եկավ միջոցառումը եւ շնորհակալություն եմ հայտնում Արմեն Սարգսյանին, հատկապես դուր եկան էլիֆները, որոնք շատ աշխույժ էին եւ ուրախացնում էին երեխաների։ Thank you.